samena karogasvats tereri ter Tevi kese ulvats mer achkera Konnen mer yerkera Bebi kese Uvats mer achkera Հրաշալի օրվա համար խնդրում եմ քեզ Տեր Աստված որ այսօր քո երեսը քո սուրբ ներկայությունը փայլեցնես այս եկեղեցու վրա այս տանդ վրա քո որդիների ու դուստրերի վրա Տեր իմ Աստված փոխանցես նրանց այնինչ որ այսօր պատրաստել ես քո որ այսօր քո փառքը իջնի այստեղ քո սուրբ որդ Հիսուս Քրիստոսի անունով այլ Ձերքերի մեջ այսօրվա աշխատանքը ամեն
ban թող լինի երկնքից, ամեն ban թող լինի քեզանից, քեզանով եւ դեպի քեզտեր, Հիսուս Քրիստոսի զորավոր ու փառահեղ անունով եւ Աստծո ժողովուրդը թող աղաղակի ամեն, հալելույա, փառք լինի Տիրոջը, փառք լինի քեզ Տեր իմ Աստված, հիմա եւ միշտ, հավիտյանս